Անձնարականի համաձայն կոռուպցիայի դեմ պայքարի խորհուրդը մեզ հանձնարել էր ներկայացնել ինստիտուցիոնալ համակարգի ավելի կոնցեպցիան, մոտեցումներ, մոդելներ։ Մենք երկու մոդել ենք մեր ուսումնասիրության արդյունքում, թեև աշխարհի փորձը ինչպես նշեց արդեն երեք մոդելներ է առանձնացնում կրթական կանխարգելիչ կամ իրավապահ, մենք առաջարկելու ենք կամ հանդես ենք գալու երկու մոդելի ուրեմն հիմնավորմամբ, որոնց վերաբերյալ կտրվի համապատասխան հանձնարարականը, որ ուղղությամբ առաջ շարժվել։ Մենք մեր առջև դրել էինք մի խնդիր. Երկու մոդելներն էլ, որպիսիք էլ որ ներկայացնենք, պիտի հավասարապես օժտված լինեն գործիքակազմի լրիվությամբ, լիարժեքությամբ, և այնպես չպիտի լինի, որ ակնառու լինի մեկ մոդելի առավելությունը մեկ այլ մոդելի նկատմամբ։ Եվ այդ երկու մոդելները սկզբունքորեն նշանակում էին առաջինը ունիվերսալ մոդելը, որը ավելի մանրամասն կներկայացվի ինչ է անհրաժեշտ։ Սա նշանակում է ունիվերսալ մոդելի դեպքում մենք մեկտեղելու ենք երեք գործառույթներն էլ, մեկ մարմնում՝ իրավապահ գործառույթը, կանխարգելիչ գործառույթը և կրթական գործառույթը, և երկրորդ մոդելը, որը մենք ենք առաջարկելու, այսպես կոչված ճակերտներում դիվերսիֆիկացված կամ ապակենտրոնացված մոդելը, տվյալ դեպքում հանդես ենք գալու հետևյալ առաջարկությամբ. Կրթական ու կանխարգելիչ գործառույթները մեկտեղ էլ մեկ մարմնում, բայց բոլորովին այլ գործիքակազմով ու լիազորություններով, իրավապահ ֆունկցիան տալ մեկ այլ մարմնի, կրկին այլ գործիքակազմով, և իրավապահ համակարգի մարմնի թիվ մեկ խնդիրը դարձնել կոռուպցիոն հանցագործությունների քննությունը։ Ես որպես քաղաքացիական հասարակության կազմակերպության ներկայացուցիչ, Իրավաների հայկական ասոցիացիայի ներկայացուցիչ, Հայաստանի քաղաքացիական հասարակության կազմակերպությունների հակակոռուպցիոն կոալիցիայի ներկայացուցիչ, ինչպես նշեց Տիկին նախարարը, կողմ ենք եղել և ներկայացրել եմ հակակոռուպցիոն խորհրդում ունիվերսալ մարմին ստեղծելու գաղափարը, ինչու, որովհետև ունիվերսալ մարմինը ունի մի քանի առավելություններ կանխարգելիչ մարմնի նկատմամբ։ Ես, որպեսզի ձեր ժամանակը չչարաշահեմ, երեքը ընդամենը կթվարկեմ։ Առաջինը դա ռեսուրսների մոբիլիզացիան է, բնականաբար մեր հարկի տակ հավաքելով հակակոռուպցիոն պայքարի բոլոր երեք թևերը հնարավոր կլինի ռեսուրսների առումով խնայողություն անել, դա ես չեմ ասում, դա միջազգային փորձն է վկայում։ Երկրորդ, հակակոռուպցիոն պայքարի երեք թևերի ներդաշնակ համակարգումը և համագործակցություն հնարավորություն կընձեռնի մեկ հարկի տակ երեք ուրեմն թևերի կոորդինացումը։ Եվ երրորդ ամենակարևորը, կխուսափենք միջգերատեսչական անառողջ պայքարից, որի ուրեմն ականատեսը մենք նաև այսօր ենք և դա տեսնում ենք տարբեր իրավապահ մարմինների միջև, այդ գերատեսչական անառողջ պայքարը, որը չի նպաստում Հայաստանում ընդհանրապես արդարադատության հաստատման գործում։ Սա երեք կարևոր խնդիրները։ Նաև կցանկանայի ներկայացնել այստեղ տեղ գտած խնդիրների վերաբերյալ, թե ինչ խնդիրներ կարող առաջացնել։ բնականաբար կանխարգելիչի և ունիվերսալի դեպքում երկու խնդիրները նույնն են, դա ենթադրում է վարչական և ֆինանսական ծախսերի ավելացում և ոչ բավարար ֆինանսական միջոցների առկայությունը կարող է հանգեցնել կոռուպցիայի դեմ պայքարի անկախ մարմնի գործնության անարդյունավետությանը։ Ինչ կախված է ունիվերսալ մարմնի մյուս երկու խնդիրներին, կապված մեկ մարմնում կենտրոնացնելով, դա հնարավորություն կդարձնենք ավելի հեշտ ազդել այդ մարմնի վրա, թույլ տվեք չհամաձայնվել այս բանի հետ, որովհետև հենց միջազգային փորձը վկայում է, որ մեկ մարմնի տակ հավաքելով բոլոր երեք գործառույթները, հենց մենք կարողանում ենք չեզոքացնել այդ ազդեցությունը դրսից, որովհետև եթե մենք ի սկզբանե ապահովում ենք անկախության բոլոր երաշխիքները սահմանադրական և օրենսդրական կամ օրենսդրական մակարդակով, բնականաբար այդ ազդեցությունը մենք
ավելի մինիմալի ենք հասցնելու։ Բնականաբար հաշվ ենք առնում նաև հայաստանյան այսօրվա իրավիճակը, այս նո հեղափոխական մոտեցումները, որ այսօր ձեռնարկվում է քաղաքացիական հասարակության ու կառավարության կողմից, բնականաբար նաև ադեկվատ մեխանիզմները պահանջելու, նաև ընդհուպ կադրային լուրջ լուծումներ, որովհետև պետք է նաև այս մարմնում ընդգրկվեն ղեկավար մարմնում այնպիսի մարդիկ, որոնք իրենց նաև կենսափորձով, պրոֆեսիոնալիզմով նաև ապացուցելու են, որ իրոք կարողանալու են այդ հանրության բարձր վստահությունը շատ արագ վերականգնել, որտեղ ապրիլյան պատերազմից հետո մենք ունենք վստահության մեծ խնդիր, առաջի անգամ կոռուպցիան ստացավ այդյան տեսք, և դա մենք բոլորս տեսանք մեր հարազատների, ընկերների, բարեկամների, որդիների այդյան տեսքով, այժմ նաև հասարակությունը ակնկալելու է լուրջ պայքար։ Այդ պատճառով մենք գտնում ենք, որ եթե բոլոր երաշխիքները ստեղծվեն, այդ թվում մենք պետք է կոմպլեքս նայենք բոլոր օրենքները իրար հետ, այսինքն ոչ միայն այս օրենքը, այդ դեպքում գտնում եմ, որ ունիվերսալ մարմինը այս ռիսկը չի ունենալու, ուրեմն ազդեցության վերաբերյալ։ Նաև մյուս ռիսկը, եթե անկախության բավարար երաշխիքներ չստեղծենք, բայց եթե մենք ի սկզբանե պետք է միտված լինենք նրան, որ մենք հենց պետք է ստեղծենք բավարար երաշխիքներ, եթե բավարար երաշխիքներ մենք չստեղծենք, ապա անիմաստ է այս գործը տանել առաջ, որովհետև սա բերելու է հանրության հերթական հիասթափությանը։ Դրա համար ես կուզեմ, որ այդ երաշխիքները, նաև Հայկը նշեց, սահմանադրական ուրեմն փոփոխությունների մակարդակով մենք ամրագրենք սահմանադրության մեջ և նաև օրենսդրության մեջ համապատասխան։ Շնորհակալություն։